Շատ հաճախ միջմարզային ճանապարհներին ականատես ենք լինում, թե ինչպես են տեղաբնակները սունկ հատապտուղներ կամ այլ պտուղներ վաճառում։ Հարց է առաջանում, արդյոք դրանք ճիշտ եղանակով են հավաքվել, հակառակ պարագայում դրանք կարող են վնասակար լինել ինչպես մարդու համար, այնպես էլ առաջացնել վարչական պատասխանատվություն այն հավաքող անձի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ Լորենց գրքի 72-րդ հոդվածի համաձայն ինքնագլուխ վայրի պտուղներ, ընկույս, սունկ, հատապտուղ և այլն հավաքելը այն անտառամասերում, որտեղ դա արգելված է կամ թույլատրվում է միայն անտառատոմսերով, առաջացնում է տուգանքի նշանակում քաղաքացիների նկատմամբ սահմանված նվազագույն աշխատավարձի չափով, իսկ պաշտոնատար անձանց նկատմամբ նվազագույն աշխատավարձի 20-ապատիկի չափով։ Վայրի պտուղներ, ընկույս, հատապտուղներ կամ այլ պտուղներ հավաքելը դրանք հավաքելու համար սահմանված եղանակների և ժամկետների խախտմամբ առաջացնում է նախազգուշացում կամ տուգանքի նշանակում քաղաքացիների նկատմամբ 5,000 դրամի չափով, իսկ պաշտոնատար անձանց նկատմամբ 25,000 դրամի չափով։